Parking Serial. Se lumen bolola. Parking Serial. Հոպար գիտես, ես ստեղ եմ նստում։ Ո՞տեղ, չասեմ քեզ, պարտերը էլի։ Մեզ դասարանն էլ ոբշի քիպելիք նորմալ ռեմոնտ արած բան։ Կարող էի մնաս դպրոցում ես դասարաններ վարձով տալիս, էլ թե չէ։ Չգիտեմ։ Այն էլ երևի Մենդելևի աղյուսակն է, հա։ Հոպար, այդ գլոբուսը։ Արա, հա, էլի, արա, եսի չէր եմ խոսում, արա, հա, արա, կալորը գլոբուս, արա, կարակուսին ա Մենդելևի աղյուսակը։ Հոպար, իսկ դու ձեր դպրոցում քաշմեիր աղջկեքի մազերը։ Չէ, ես այդպես լակուտ բադր չէ անում, նայի հոպարը դպրոցում ինչ է անում։ Նոնա, ապա մի տես, թե ինչ նկար է նկարել Արամիկը, այս նկարով կարծես նա կոչ է անում մեզ կրկին միավորվել։ Իդեպ, այս նկարում միայն դու ես քեզ նման ստացվել։ Դասարանի դոձիկներին 5 մետրից մենակ ես էի կարող տոշնի խփել։ Բայց մեր դասարանում դոձիկ չկա։ Արա ոչ չկա, նայ։ Օրամիկ, արա խիկ ես կլոք չես պահում։ Լավ, էսի էջ, էնի դասատուտ, հա։ Մեր Ռուսերնի դասատունը, Տատյանա Արմենակովնա։ Բայց ես ու միատ իրա հետ իս ծանը տասնես։ Ինչի հոպար։ Արա տվոյի ձյածը սամիղ չես նիղ պրավին, նստի նայի։ Բարև ձեզ, ընկեր Տատյանա Արմենակովնա։ Դուք երևի մեր նոր ֆիզկուլտուրայի ուսուցիչն եք, հա։ Նե ցավը տանը, ձեր ֆիզկուլտուրայի ուսուցիչը մի տարի պետք է աշխատի, որ սենց սպարտիվ կառնի, հա։ Ներեցեք, խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը։ Բարև ձեզ, ես Նոնա Սահակյանն եմ, ծնող կոմիտեի նորընտիր ղեկավարը։ Ապա, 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 ողջունում եմ, ողջունում եմ։ Շատ ուրախ եմ, որ բոլորդ հավաքվել եք։ Եկեք ինքներս մեզ ողջունենք։ Մենք այս տարի կունենանք էքսկուրսիաներ պատմական վայրերով։ Առաջարկում եմ գնալ Հաղարծին, Գոշավանք, Նորավանք։ Իսկ ես առաջարկում եմ գնալ Դեպետի Վտակ, Աղթալայի հունով դեպի վեր։ Շատ հետաքրքիր կլինի։ Ագր Արմենակովնա, վաղը մեծ դասամիջոցին չէ կանի։ Մի խանգարեք։ Լավը դասարանից չհանեց։ Բայց ունենք նաև վադլուր։ Մեր ամենամյա երեխաների հանդեսը այս տարի կարող է չկայանալ դաշնակահար չլինելու պատճառով։ Եթե իհարկե մեր մեջ չգտնվի դաշնակահար։ Կա այդպիսին։ Ինչ կասես, Վարդան։ Այո։ Վարդանը համաձայն է։ Եկեք նրան ծափահարենք։ Կարծեմ Արմենակ, ինչ կարող է իմանաս, ես ինչի տակ պատպիս կա եղավ։ Parking Serial. Հետում են բոլորը։ Parking Serial. Սիրում են բոլորը։ Parking Serial. Ես ինչ օրին բերին գլխիս։ Բայց չէ, որ դու դաշնակահար ես, Վարդան։ Ես անշարժ գույքի դաշնակահար եմ։ Ես մենակ Կլայդերման եմ կարում նվագել։ Շատ լավ է, այնց դա էլ հանդեսի ժամանակ կնվագես։ Դու երևի ինձ լավ չես լսում, հա։ Ես քեզ ասում եմ, ես անշարժ գույքի դաշնակահար եմ, ոչ թե հայ եղափոխական դաշնակահար։ Եթե դիրաշտությամբ ես տուն եմ ծախում, ավելի շուտ տուն եմ պահում։ Կարո՞ղ եք գիտես, ես առանց ոչ մի բան իմ երաշտական գանձանից պետք է անեմ այդ երկը տամ ձեզ։ Բայց չէ, որ դա մատաղ սերնդի համար է, Վարդա։ Կարո՞ղ եք գիտես, ես Յունիսեֆի հայկական գրասենյակից եմ։ Ու բաբշե քեզ ասեմ, ես երեխեքին այնքանը չեմ սիրում։ Նուարդյան, դու ուզում ես ասես, որ Արամիկին չես սիրում։ Ինչ ես խոսում, Արամիկը մերն ա, մեր Արունն ա, շունակելը մեր երեխեն ա։ Վարդան, մի անհանգստացիր, ուղղակի դու հանդեսի երաշտական ձևավորումը վերցրու քո վրա, իսկ ես կանեմ
քո եւ հանդեսի պրոդյուսինգը։ Արա ի՞նչ ես դու իմ ախոսում ածիկ։ Դու ավել նա նոնային նորմալ պրոդյուսինգ անիր, որ այսօրվա օրով հետը չբաժանվեր։ Բայց նոնան երբեք չի դժգոհել իմ պրոդյուսինգից։ Բա որ չի դժգոհել, ինչա ինձնից բետար խալխի կնանիկի հետևից ընկած։ Վարդան, ես չեմ հավատում, որ նոնան փոխել է իր սեքսուալ օրենտացիան։ Ածիկ, նոնան իր սեքսուալ օրենտացիա փոխել է 12 տարի առաջ, երբ որ ամուսնացել է քո հետ այ խզողնան։ Ու ավշե ձեր ավեսը չունեմ, դուք էլ ձեր ծնող կոմիտեն են։ Վարդան, ես որպես քո կրտսեր եղբայր եւ Արամիկը որպես քո կրտսեր եղբորորդի շատ ենք խնդրում, որպիսի հանդեսի երաշտական ձևավորումը վերցնես քեզ վրա։ Այդ ժամանակ ես է կլինի քեզ մի բան խնդրեմ։ Այո, իհարկե։ Կարո՞ս է տամրագոտի տարծնքես։ Ինչի՞, արդեն հասել ենք։ Հեսա կասեմ։ Վարդան, ո՞նց եմ ես ձեզանից զզվում, այդ Պարկին սերիալ, Պարկին սերիալ, սիրում են բոլորը, Պարկին սերիալ։ Ու ի՞նչ, Վարդան, քո կարծիքով ես երաշտության տակ հնարավորա երկել Քերի եկա մեր բակը։ Դոլոլո, դոլոլո, մեր բակը։ Լսի այ դոլոլո։ Էսի լուրջ երկ ա։ Էս երկի քառակուսի մետր արժի 1500 դոլար։ Հա, բայց սա դպրոցական հանդես ա։ Ամեն ինչ պետք ա պոզիտիվ եւ ուրախ լինի։ Ես լիովին համաձայն եմ։ Նոնա, հիշում ես մեր այն երգը, որը մենք երգեցինք ուսանողական գարուն փառատոնին։ Հա, ոչ չեմ հիշում։ Այդ փառատոնին մենք գրավեցինք պատվավոր 8-րդ տեղը։ Բայց միևնույն է, այդ երգը շարունակում է ապրել։ Ապա, ախ, պաչեմո, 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 սիտափոր զիլոնույ։ Ах, потому, потому, что был он жизнь влюбленный. И все бегут, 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 а он их встретит. И все бегут, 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 а он горит. Ինչպիսի տարիներ էին, ինչպիսի երգեր. Միջանոց հենց այս երգի վրա կարելի է բառեր գրել և երգել հանդեսին. Հմարթան։ Բա չես ուզում մամային ու պապային օգնես, որ հանդեսին լավ պատրաստվենք։ Արամիկ, մերդ ու հերդ ոնց որ են վիետնամական կարմիր կանաչ աստղիկով այն վատ հոտով բալզամներից ալնեն։ Ինչի՞ օպար։ Արա դե շատ հին են էլի։ Բայց մաման ու պապան իրար հետ արդեն ավելի լավ են։ Իսկ թվում ա, որ իրանք շուտով կմիանան ու մենք բոլորս իրար հետ տելի նույն տանը կապրենք։ Հույսով եմ այդ քո ասած տունը այդ իմ տունը չի, չէ՞։ Այդ դեպքում եթե միանան, երևի էլ իրար չտեսնենք։ Բայց ինչ ես այդտենց ասում, ես կգամ քեզ հյուր։ Բայց առաջ չէ իր գալիս։ Հա դե ես առաջ չգիտեի, որ դու կաս։ Չորս թուղթ։ Արա դե սպանիր քո չորս թղթերով։ Արամիկ, ես քեզ մի բան ասեմ, հավատը չի գալի, որ ձեր օջախի բլոտն ու ռեբլոտը էլի իրար կմիանան։ Ախբեր դիսաշ, ախբեր դիսաշ։ Լեկեմ։ Կակոլ պատեր, կակոլ դիսաշ։ Ոտոտը պրովիլի բանվաս։ Այա սմատրու, սմատրու նա վաս։ Սերը դու մերոց ոնց որ ուզում են հետ միանան իրար, հա? Պարկին սերիալ, դիտում են բոլորը, Պարկին սերիալ, սիրում են բոլորը, Պարկին սերիալ։ Երազանքների բարի փերի, քեզ խնդրում ենք մեր երազը վատ ու կատարի, ումանուկներին, ումանուկներին, դու անոք հորես, պարքևի։ Արա ես ինչ աստեղ կատարվում, ես տարվա մանկական եվրոտեսիլ իմ տանն ալ, լլու։
Դպրոցի երկի դասասենյակը վերանորոգում են և ես պնդեցի, որ հանդեսի փորձը այստեղ անցկացնենք։ Լավա, դպրոցի զուգարանները չեն վերանորոգում։ Բայց մենք ուրիշ ելք չունենք, Վարդան, հանդեսի կայացումը վտանգի տակ էր։ Ա, վտանգ ասեցիր, հիշեցի, ստենչուր կես պերճատով նամակը եկել։ Արամիկը ուրավոր։ Ապա, ապա Արզան, Նոնան ինձ բաժանման թուղթ է ուղարկել, Վարդան։ Ահա, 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 Աձիկ եսի հանդեսի ծրագրի մեջ է, մտում թե դու վատ ես։ Վարդան, Նոնան ինձ բաժանվում է, նրա փաստաբանը ինձ հայցի կրկնօրինակն է ուղարկել։ Նոնան պահանջում է, որպիսի տունը մնա իրեն, և բացի դա, ես նրան ամսեկան 150,000 դրամ ալիմենտ վճարեմ։ Պաստորեն մանրից դառնում ես երազանքների բարի քերին։ Բայց ես չեմ հասնովի, ես կպայքարեմ մինչև վերջ, իմ կամքը տոկուն է, և ինչ որ մտացում եմ նրա մասին, ես ուղղակի կհաչեմ նրա դեմքին։ Իրա դեմքը եկել ա, կարաս հաչես։ Նորա, ես վրդոված եմ։ Աձիկ, կարող ենք այս հարցը երեխաների մոտ չքննարկել, անցնենք խոհանոց։ Վարդան, մնա երեխաների մոտ, ես հեսա գալիս եմ։ Դուք վաբշե դուր դու երեխեք եք որ։ Նստեք։ Կանգնեք։ Նստեք։ Կանգնեք։ Նստեք։ Կանգնեք։ Հա, լավ, պաստորեն աշխատում ա։ Սրանք հերը կառավարվող երեխեք են։ Պարկին սերյալ։ Նոնա, սա ինչ է։ Աձիկ, կարծեմ դու դպրոցը ոսկե մեդալով ես ավարտել, պետք է արդեն կարդացած լինեիր։ Մի խոսքով դու վերջնականապես որոշեցիր ամուսնալուծվել։ Ուհ, որովհետև հոգնել եմ քո ամուսնական լուծից։ Եվ երկար ես մտածել այդ որոշմանը գալու համար։ Շատ երկար, մոտ 12 տարի։ Իսկ ավելի կոնկրետ մեր ամուսնական առաջին գիշերից հետո։ Բայց այդ գիշերը այնքան հեքիաթային եւ աննախադեպ անցավ։ Պարկին սերյալ, հետո մենք բոլորը։ Պարկին սերյալ, սիրում ենք բոլորը։ Պարկին սերյալ։ Լավ, երեխեք, արդեն մանրից ելեք, մենք փակվում ենք։ Բայց ընկեր, Աձիկը ասելա, որ մինչև ժամը 3-ը պետք է պարապենք։ Ընկեր, Աձիկը գլուխը պատով ա տվել։ Ես զալի վարիչը ես եմ։ Իսկ իմ հետ ոչ մեկ, ոչ մի բան չի պայմանավորվել։ Բայց Արամիկը ասում էր, որ դուք լավ երաժիշտ եք։ Հա, թույլ տեղիցս բռնիկ էլի։ Նվագում ենք էլի, ցավը տանեմ։ Տնտնգացնում ենք էլի։ Իսկ ինչի վրա եք դուք հիմա աշխատում։ Աղջիկ ջան, դուք չէ, դու։ Մի քիչ կուլտուրական խոսա։ Տարիք հարգի։ Կներես դու։ Հիմա ինչի վրա ես աշխատում։ Այսի ուրիշ բան։ Մա Թումանյանի վրա բնակարան կա, ես 5 ամիսը չեմ կարում ծախեմ։ Կոնկրետ հիմա այդ դրա վրա եմ աշխատում։ Երաշտությունը կա, բարերն եմ գրել եմ։ Մենք լսեք տենակ ոնց է, հա։ Վաճառվում է Իլեքսենակնոս բնակարան Թումանյան փողոցի վրա։ Կոդ դպ-ի 125 /0 Պարկին սերյալ, սիրում ենք բոլորը։ Նոնա, բայց ես չեմ հասկանում, թե դու ինչու ես ինձ բաժանվում։ Իսկ ես չեմ հասկանում, թե ինչու եմ քո հետ ամուսնացել։ Բայց չէ՞ որ մենք 8-րդ դասարանից սիրել ենք իրար։ Այ հենց իմ սխալն դրանումն էր, որ 8-ից դուրս չեկա։ Բայց ես եթե իմանայի, որ ամեն ինչ այսպես է վերջանալու, թույլ չէի տա քեզ մաթեմատիկայի ավարտական քննության ժամանակ ինձ արտագրել։ Սադիկ, լավ, ես դրա համար է բաժանում եմ, որովհետև դու մանկամի տապուշ ես։ Ոլկյա,
Դու դեռ հաշմետություն ես տալու քո այդ խուժանական բարերի համար։ Պարկին սերիալ։ Սիրում են բոլորը։ Պարկին սերիալ։ Իդեալական վիճակ գինը պայմանագրել։ Վարդեն ձեպ, այմա ինչքան ես ասում է տունը։ Վաբշտը 150,000 դոլար եմ ասում, բայց որ իմանամ ռեալ առնող ես, 140-ով կտամ։ Թանգ ես ասում, Վարդեն ձեպ։ Եսի չես խոսում, մերնեմ կյանքիդ, դու երևի լավ չլսար, հա, ասում ես իդեալական տունա, եսի բժշկի տունա եղել, առավոտ գիշերով գնացել գործի, իրիկունը հետ չի եկե, վեշտի գիշերված մեներ։ Են օր Պուշկինի վրա 100,000-ով 3 սենյակ էինք վերցրել։ 100,000? Էդ ինչքան է դեռ տուն կա, ինչքան բերես, այդքան վեկալ եմ։ Չէ, Վարդան ձյա, թվեր ես կրակում։ Ատենց գին չկա շուկայում։ Դու երևի լավ չլսեցիր, այս ինչ տունա, մետ ուշադիր լսի, հա։ Վաճառվում է 3 սենյականոց բնակարան Հովանես Թադևոսովիչ Թումանյան փողոցի վրա։ Սալիկա պատված եւ այլն։ Թումանյանը գրել է շուրն ու կատուն Թնկաբերդի առումը, մի կատիլ մեղրը։ Իսկ Պուշկինը ինչա գրե։ Պտենում ես, դրամ այլ 100,000 է։ Վարդան, սա քո հանդեսը չի, այնպիսի բաներ նվագիր, որ երեխաները կարողանան երգեն։ Նանա! Այս ծնող կոմիտ է ոնց որ գրողների միություն ըլի, վեշտ իրար միս են ուտում։ Նոն ջան, ինձ կներես, ես մի քիչ շատ տակացա, ուղարկի քո այս հայցը կարծես մի սառը ցնցուղ լիներ ինձ համար։ Դու էլ ինձ կներես, ուղարկի բորբոքվեցի, այդ քննության մասին, որ հիշացրեցիր, ոնց որ երմանջորը լցնեին գլխիս։ Համարենք ամենը ինչ անցած լավ։ Համարենք։ Այսինքն ես կարող եմ այս ճղճին բովանդակությամբ թուղթը պատրել։ Չէ, Ադիկ, ստորագրիր։ Այս ինչ է երգում։ Владимирский централ, ветер северный. Этапами свири зла немерено. Лежит на сердце тяжкий груз. Марцан! Այս հանդեսը դպրոցում է լինելու, ոչ թե գաղութում։ Հավատային ժողովուրդ էսի սիրում է, ես քեզ խոսք եմ տալի, երեխեք էս երկը նաբիս են երկելու։ Դու ընդամենը դաշնակահար ես և ոչ ավել, այս հանդեսի գեղարվեստական ղեկավարը Նոնան է և նա հաստատ չի հաստատի այս երկը։ Լսի քեզ ինչ եմ ասում, ընկեր Ադիկ, Հերիկչի տունը սարկել եք ֆիլհարմոնիկի ակտովի զալը, հլը մի հատ է վրես մունատ ես գալի, այ Ռաստրապովիչ։ Ես թույլ չեմ տա քրեականացնել մեր ամենամյա հանդեսը, լսում ես առա։ Դե որ այտենց է կնգատու երեխիկիտ վեկալ ու դավա է լստուց։ Երեխաներ իմ հետևից, մեկ լկում եք այս անճաշակության տաճարը։ Հրե մի ռոպե, սաղիտ կարևոր բան եմ ասելու, լսում եք, արա ոնց եմ ես ձեզանից զզվում, արա հա։ Դե իմա դավայ լստուս, դավայ, դավայ, դավայ։ Պարկին սերիալ, դետում են բոլորը, Պարկին սերիալ, սիրում են բոլորը, Պարկին սերիալ։ Պլանավայա, պլանավայա, սիմպատիշնայա, տակայա, չէ ծնող կոմիտեն աշկիս ես էլ չի թողի։ Արա դե ասա կոմպոզիտորներ, ես կա երկ եք գրել, մի հատ երկ երեխեքի համար գրեիք էլի։ Ինչ ես անում, հոպար։ Ձեր հանդեսի համար ոչ քրեական երկ եմ մանգալի։ Այսինքն։ Այսինքն այնպես երկ, որ վրեն հոտված չլինի էլի։ Ռաստրապովիչը ուր, հա։ Պապան։ Չէ, ընկեր Ադիկը։ Պապան տխուր է։ Ինչի՞ որ Ռաստրապովիչը մասը նեղվել, հա։ Չէ, ինքը մամայի հետ բաժանվելու համար է տաշել։ Հա, գիտեմ, առավոտը պավեստ կեն ես եմ բերել։
Բայց դու մի նեղվի, պապան մեղավոր չի։ Մաման ո՞ն մեղավոր։ Օրը դիմանալով մամատ էլ մեղավոր չի։ Բովը մեղավոր։ Կյանքն ա մեղավոր, Արամիկ, կյանքը։ Բայց հիշի, ծնողները բաժանվեն, չբաժանվեն, մեկը իրանք սրբություն են։ Մոյ ատեց, դիմն է ժիզն, պադարի։ Մոյ ատեց, մայը մդրուգ ամտիբի։ Մոյ ատեց, դիվ սիրադի սանալով։ Մոյ ատեց, կարծ պակոյն աստավոյ։ Մոյ ատեց, դիմն է ժիզն, պադարի։ Պապ, ես քեզ սիրում եմ։ Մոյ ատեց, մայը մդրուգ ամտիբի։ Դիր սիրտար ուսանում, ուատեց մեկ սպատում ուստանում։ Պարկին սերյալ, սիրում են բոլորը, Պարկին սերյալ։ Թող լինի միշտ արևը, թող լինի միշտ մարիկը, թող լինի միշտ հայրիկը, ու թող միշտ լինեմ ես։ Երեխեք հիշում եք, չէ՞ չորրորդը։ Почему? Светофор зеленый. Владимирский централ, ветер северный. Этапом из Твери зла немерено. Там каток уре, я пишу вам мотацу, мэм нэра масин. Ес угаки кахачем нэра дэмки. Ира дэмка экэла, карас ачэс. Эмиропе, сагит каравур бавне маслу. Лесуме, Պարկին սերյալ, արա ոնց եմ ես ձեզանից զզվում, արա, հա։